Հունիսի 21-ին Եղարքունիքի մարզպետը եղավ Ճամբարակի սոցիալական աջակցության տարածքային գործակալությունում, ծանոթացավ աշխատակազմի գործնեությանը և աշխատանքային պայմաններին։ Մարզպետը հորդորեց աշխատել բացառապես օրենքի տարին համապատասխան, ապա նրանց փոխանցեց իր հանձնարարականը։ Այս պահին մինչև մեր հաջորդ հանդիպումը շատ հստակ ձեզ մի բան եմ փոխանցում։ Չգիտեմ նախկինում ոնց ա եղել, ինչ ա եղել, ինչի համար ա եղել, ես նախկին չեմ վերադառնում։ Բայց այս ծառայությունը լինելու է խոշորացուցի տակ, իմ ամենօրյա հսկողության տակ։ Եթե որևէ մի հատ կոռուպցիոն դրսևորում, ծանոթ բարեկամ, սուբյեկտիվ մոտեցում, անարդար վերաբերմունք, այսինքն արժանանալու խստագույն վերաբերմունք, ձեզանից խնդրում եմ, պահանջում եմ, հորդորում եմ, որ պետք է աշխատեք առավելագույնը օրենքի սահմաններում։ Ճամբարակի առողջության կենտրոն այցի ընթացքում Իշխան Սաղաթելյանը հանդիպում ունեցավ բուժանձնակազմի հետ, շնորհավորեց նրանց բուժաշխատողի օրվա արդի։ Հիվանդանոցում մարզպետը ծանոթացավ բուժ հաստատության աշխատանքային առօրյային և պայմաններին, որոնք համապատասխանում են արդի չափորոշիչներին։ Բուժանձնակազմին հորդորեց ավելի բարձրացնել սպասարկման որակը, պահպանել ու զարգացնել եղած հնարավորությունները։ Հասմիկ Շահբազյան, Վարդգես Խաչատրյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։